Եվ անկեղծորեն պետք է ասեմ, որ իմ ունեցած ինֆորմացիայով մասնագիտական հանձնաժողովի հետ, պարոն Բակրաջյան, դուք մի քանի անգամ, մեկ թե երկու անգամ քննարկում ունեցել եք եւ ձեր առաջարկությունները ներկայացրել եք։ Ձեր առաջարկությունից մի քանիսն էլ իրացվել է։ Ընդ որում այդ առաջարկությունները նաեւ շատերն են արել, ներառյալ մենք ենք արել։ Բայց երբեք չենք բարձրաձայնում այդ մասին, որ տեսեք, մենք արեցինք իրացված եւ եթե արել ենք իրացվելը, ուրեմն պետք է բարելնենք գոնը այդ մասով դրական ասել։ Չեմ ընդունում ես ձեզ։ Չի կարող մի պատգամավորը մյուսի վրա խոսա։ Ինչ եք ձեր վրա վերցնում, պարոն Մինասյան։ Դու դառնում եք ինչ որ մեկի պաշտպանը, նա մանավան դուք ասում եք հրապարակով մի իրավիճի, մտածի բանավեճի իրավիճի, ես ուզում եմ բանավեճի գնալ այդ համաձայն նախագծի հեղինակների հետ։ Քույրը հենց հիմա դուրս գանք բանավիճենք։ Եվ չի կարելի վեր կենալ մյուսի վրա կարծիք հայտնել։ Ես իմ կարծիքն եմ հայտնել։ Ես ինձ կյանքում դուր չեմ տալիս ձեր ասածի վրա կարծիք հայտնել։ Մանավան ձեր ասածի մեջ 90%-ը սխալ էր։ Այդպես բան չի եղել։ Ձեր 1000%-ով սխալ պլյուս 70 տարի պլյուս 80 տարի առաջ ձեր սխալը հարաբերությունից բան չթողեցի կարա։ Բա ո՞նց։ Բա ո՞նց դու չես թողել։ Բա ո՞վ էր 18-ից 20 տարի ո՞վ էր։ Բա ո՞նց։ Էս չեղավ սենց, էս բաներ մի արեք։ Մանավան դուք իշխանություն չեք, ինչ չեք մեջ դանակրում։ Մեջ ընկնում արա։ Մեջ խեք ընկնում։ Ես խնդրում եմ ավելի պատշաճ նույնականացման քարտի համար մի վիճեք։ Խնդրեմ, պարոն Բաբուխանյան։ Կարող եք դրսում քննարկել, բայց ոչ այստեղ։ Իրանք պարոն Բագրատյան։ Ես բոլորի հետ էլ քիթ եմ, խնդրում եմ դադարեցնեք։ Պարոն Բաբուխանյան, խնդրեմ։ Խնդրեմ։ Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, պարոն Մինասյան,